դիտորդները եւ հասարակաղաքացիները առանց տեղյակ պահելու մտնում են խցիկն են մտնում եւ փորձում են քաղաքացիներին օգնել։ Իսկ երրորդ ամենավատ խախտումը այն էր, որ դիտորդը ֆոտոխցիկով մտնում է քաղաքացուն օգնելու նպատակով, ֆոտոխցիկով մտնում է, ինչը օրենքով արգելվում է։ Եվ չորրորդը, որ մենք արդեն դուրս էին գալի ամենացավալի երևույթը, որ կնքվել էր ինչ որ առանց կնիքի թուղթը, գցել էին արկղի մեջ, որը պետք է ճանաչվեր անբավ էր։ Նա նույնատապանդրատվական վերլուծական կենտրոնի լրագրողների Հունանյան։